Ming, Miyasin, Haskayakan, Gortsun enkanelo. Չեմ ուզում վախեցնել, բայց ասեմ, որ օրերի հաշվարկով Հայաստանը դրամատիկ գործընթացների մեջ է մտնելու, արդեն իսկ մտել է, Արցախը դատարկվում է, և այստեղ բոլորս էլ գիտենք, որ դա մեծ ցավ է մեզ համար, բայց մեր անելիքը Երևանում է, մեր անելիքը մեկն է, և դա Նիկոլ Փաշինյանի վերահսկելն է, սա միայն աթոռի խնդիր չէ, սա Հայաստանի լինել չլինելու խնդիրն է, մեր անելիքը պետք է լինի դատարկությանը հերացնելը և տեղը իշխանություն ձևավորելը, մենք հենց այդ նպատակով պետք է առանց երկ մտելու, առանց վարանելու ամենօրյա ռեժիմով պայքար մղենք, որպեսզի Երևանը չդառնա խրամատ, որպեսզի Երևանը Շուշիի օրը չընկնի, այս գիտակցումը շատ կարևոր է, մենք միասին պետք է առավելագույն անկեղծություն և փոխադարձ վստահություն ցուցաբերենք, ուրիշ տարբերակ չա, խոսքը գլխավորը պատասխանատվություն վերցնելն է, ես արդեն ասել եմ, որ այդ պատասխանատվությունը վերցնող կա, մնում է միասնական և համատեղ ջանքերով իրականացնել մեր անվտանգության ապահովումը։ Հիշեք ժամկետը, հոկտեմբերի 5-ին Նիկոլ Փաշինյանը արդեն իսկ պատրաստվում է կյանքի կոչել այն, ինչը որ ինքը արել է Ալիևի ու Էրդողանի հետ նախապես պայմանավորվելով։ Արդեն մենք գիտենք, թե ինչպես են գործում մեր թշնամիները, նախապես գովազդում են, անոնս են անում, հետո անցնում են գործի։ Մենք կարող ենք ցավոք սրտի, եթե պայքար չմղենք ու հաջողության չհասնենք, կորցնենք Սյունիքը, հետո ամբողջ Հայաստանը, բայց մենք դատապարտված ենք հաղթանակի ու միասնական ջանքերով պետք է ապահովենք այդ հաղթանակը։ Ես գիտեմ, այստեղ շատերի հետ եմ շփվում, գիտեմ ձեր դժգոհությունը, որայակ չի փոխվում, գիտեմ ձեր մտահոգությունը, բոլորը դեր գիտեք, որ մենք բաց ենք շփումների մեջ, բոլորիդ լսում ենք, բայց այստեղ որոշման, կայացման պատասխանատվություն կա։ Հիմա մեր անելիքների ու քայլերի մասին։ Հիշեք ժամկետը հոկտեմբերի 5-ին, եթե այստեղ հավաքվում է 100,000 մարդ, ապա մինչև հոկտեմբերի 5-ը Նիկոլ Փաշինյանին վրընդելը դառնում է իրատեսական, դրան պետք է գնալ, դրան պետք է գնալ։
երևի քաղաքացիներ, այստեղ հրաշագործներ չկան, այստեղ կա պատասխանատվություն, այստեղ կա ժողովրդի ուժը, եւ այստեղ կա ժամկետ, որը մենք մեր մտքում պետք է միշտ դիմանանք. 100% ինֆորմացիան այն է, որ հիմնվելով ստեղծված իրավիճակի վրա Նիկոլ Փաշինյանը այսպես թե այնպես հեռանալու է. Այդ հարցում համընդհանուր կոնսենսուս կա. Հիմա կարևորը հետևյալն է. Նա հեռանում է ցնցումներով, թե առանց ցնցումների. Մենք կողմնակից ենք առանց ցնցումների հեռացմանը. Դրա համար ժողովուրդը պետք է մաքսիմալ մոբիլիզացվի և կարողանա տեր կանգնել իշխանությունը և պետությանը. Ես այս հարցում պատրաստ եմ խոսել բոլոր ուղայինների հետ և նրանց ներկայացնել իրավիճակի ողջ լրջությունը. Համոզված եմ, իրենք էլ շատ լավ գիտեն. Մենք պետք է ստիպենք, համոզենք, բացատրենք նաև ԿՊ-ի Նիկոլական խմբակցության այն պատգամավորներին, որոնք կարող են նպաստել անցնցում իշխանապողությանը. Նրանց հետ էլ կարելի է խոսել, հետո արդեն ուշ կլինի ու ամբողջ պատասխանատվությունը կընկնի նրանց վրա. Շատ կարևոր է, որ մենք մոբիլիզացված մեր գործողությունները իրականացնենք, չթերագրատենք որևէ մեկի արածը. Իրականում այս հրապարակն է որոշել, որ նույն պետական ապարատում աշխատանքը պետք է սկսվի ոչ թե ժամի 9-ին, այլ 8-ին, որովհետև վախեցել են ձեր բաղոքի գործողություններից ու հաշվի են նստել ձեր հետ. Գնահատեք ձեր ուժը, մի թերագնահատեք ձեր աշխատանքը. Դիմում ենք գործարարներին. Մենք արդեն մեկ անգամ ասել ենք, որ նրանք առնվազն չպետք է խոչընդոտեն այն աշխատիստերին, ովքեր ուզում են իրենց պաստը բերել հայրենիքի փրկությանը. Մեկ անգամ ընդհանրապես այդ կազմակերպությունների անունները. Ուրեմն վաղվածից շարունակում ենք նոր թափ ենք տալիս համազգային գործադուլին, և սա բոլորին է վերաբերվում, բոլորին, բոլորին. Եթե այդ ամենը համազգային բնույթ չստանա, մենք սկսած խոշորներից գնալու ենք իրենց դուրը, անվանական ենք ասելու, որ միացեք համազգային գործադուլին. Սա է գլխավոր ճանապարհներից մեկը. Առանցին ոչ մի անհատ չի կարող որևէ բան փոխել. Գյուղ կանգնի, գերան կկոտրի. Համաձայն եք? Այո! Հիմա մենք չենք զլանալու, ես կընթերցեմ այն նոր կազմակերպությունների անունները, որոնք միացել են գործադուլին, ու մենք այս հարթակից
որին ամբողջ հայությունը հետևում է, կոչ էին անելու գործադույից ու իշխանապողությունից հետո համազգային հանգարակությունով, նրանց ծառայություններով ու ապրանքներից օգտվելով, բազմապատկեք նրանց եկմունքները համազգային գովազդ անելով, որոնը ծափարում էին գործադուլին միացածների։ Հիմա նոր կազմակերպությունները, որոնք քիչ առաջ են փոխանցել, ժողովուրդ ջան, քաջարում ենք, Paradise Avenue սրճարանը միացել է, Տեզորո դիզայնը երես կացել է, Մարդասեր հոգեբանական կենտրոնը հայտարարել է անժամկետ գործադուլ, անհատ Հաստաբան Բենիկ Գալստյանը հայտարարել է անժամկետ գործադուլ, լավ, Ֆաուստ Ակումբը հայտարարել է գործադուլ, լավ, մեր խոշոր գործարարները ասելիք չունեն, այս պետությունը մեր ընդհանուրը չէ, բոլորին կոչ եմ անում միանալ գործադուլին, վաղվանից շարունակել համազգային գործադուլը, և այստեղ մենք բոլորին անվճար կգովազդենք, որը կնշանակի, որ ուքանուն այրենիքի զոհաբերում եք ձեր ունեցածը, որպեսզի հետո բազմապատկեք նրանց։ Հիմա առանձնահատուկ շնորհակալություն որ այն կազմակերպությունների, ես քչերին եմ հասցրել ֆիքսել այս հերոսությունը, բարձրագույն բառը չէ, հերոսությունը մի հոգի տուն ապահովելն է, կացարան ապահովելն է, աշխատանք տալն է, հնարավորություն տալն է, և բարեկամաբար ձեռքը սեղմելն է, առաջինը ապրեք, Արցախից տեղահանված մեր հայրենակիցների համար Հարութ Համբարձումյանն իր ընկերություններում ավելացրել է շուրջ 50 նոր աշխատատեղ և կազմակերպում է անվճար ուսուցում։ Դիզայներ Ֆայնա Հարությունյանն Արցախից բռնի տեղահանված հայրենակիցներին, որոնց թվում կան դերձակներ կամ կարի այլ մասնագետներ աշխատանքի առաջարկել, սրանք բարեր բաներ չեն, ժողովուրդ ջան, ծափահենք ես մեր մարդկանց, դուք պատկերացնում եք այդ տեղահանվածների վիճակը, AJS Rocket SP-ն պատրաստակամություն է հայտնել արցախցիներին ապահովել աշխատանքով, ժողովուրդ ջան, ֆիքսեք ես անուններս, սիրելի արցախցիներ, դիմեք իրենց, մեզ իրենք են դիմել, ասել մենք պատրաստակամ ենք աշխատանքով և այլով ապահովելու, դիմեք և ստացեք այդ հնարավորությունը։ Ընկերությունների ցանկը շատ է, բոլորին չես ընդերցի, սա իհարկե մեզ հույս է տալիս, բայց կրկնեմ, բոլորիս աշխատանքը հիմա գլխավոր աշխատանքը Նիկոլ Փաշինյանի վրընդելն է, որ երկիրը պահել, որ երկիրը պահել, աշխատատեղն է, ամբողջ Հայաստանն է, և վերջի կերպրական գրասենյակը Հայաստանի Հանրապետության հրապարակ։ Հիմա վաղվա գործողությունների մասին, իսկ միջև այդ դիմում եմ համացանցով մեզ հետևող արտերկրի հայրենակիցների, ես գիտեմ, որ ձեր սիրտը մխկտում է, շատերը զանգում եք, ասում եք ինչով օգնենք, ժողովուրդ ջան, դիմում ենք ձեզ, եկեք Հայաստան, օգնությունը դա կլինի, ձեր ներկայությամբ, ակտիվ մասնակցությամբ, եկեք, ում եք սպասում, Հայաստանը ձեր օգնության կարիքն ունի, հետո էլ չեք կարողանալու գալ, հրավիրում ենք բոլոր գործարարներին, փոքր, մեծ, միջի, եկեք Հայաստան, միասին աշխատենք, իրավիճակը փոխենք, և տեղ առնանք մեր հայրենիքին։
Nikol Paşinyan'a կեղծ թեզ է տարածում, թե իբր ինքը ինքնիշխանության կողմնակիցն է, այն մյուս կողմը ծայրագավառ լինելու, դու այն ծայրագավառ, դու Թուրքիայի ծայրագավառն ես, ու քո ծայրագավառությամբ մի դատիր ուրիշների մասին ծայրագավառ եղել ես, ծայրագավառ ես մնաս, ընդհանուր Հայաստանի ու մեր անվտանգության մեր երեխեք համար ենք հելել, մեր անելիքը հետևյալն է լինելու, ասում են ինչ ենք անելու հետագայով, որ Նիկոլին վրընտենք, շատ ճիշտ հարց, անելու ենք ճիշտ հակառակը, ինչ Նիկոլն է անում, վերականգնելու ենք մեր դաշտակցային հարաբերությունները Իրանի ու Ռուսաստանի հետ, արևմուտքի հետ, նորմալ հարաբերություններ ենք հաստատելու, դուր չենք տալու, որ Հայաստանի անկախության ու ինքնիշխանության հաշվին աշխարհակական կռիվներ գրան այստեղ ԱԶՇ-ում, այս սա ենք անելու, չենք պարակտելու մեր հանրությանը, տնտեսություն ենք զարգացնելու, սա է լինելու մեր անելիքը, ու քո նման ծայրագավառներին այլևս պետությանը մոտ չեն թողնելու, սա է մեր առանձնանալու։ Ձեռներն հարցեր չես դու, բալա Նիկոլը որ գնաց, բա ով է լինելու, չհասկացա, ուրեմն Հայաստանում մենակ է ծայրագավառ, նա ջորդ էս ինչ վատ տեսակետ են տարածում այդ գեղեցյան քարոշա մեքենաները, Հայաստանը ծայրագավառը չի կարող ղեկավարել, այն էլ թուրքական ծայրագավառը, դրա ասածը հակառակ իմաստով պետք է հասկանան, բայց էմոցիաները մի կողմ, ծայրագավառին է ծայրագավառին, կհանձնենք իրենց ուզած ծայրագավառին, թող զբաղվեն իրենց ծայրագավառով, մեր անելիքը հետևյալն է, մաքսիմալ ավելացնել զանգվածների ներկայությունը և ժողովրդով վերցնել իշխանությունը, դրա համար չթերագնահատեք որևէ մեկի աշխատանքը, դուք շատ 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 կարևոր գործ եք անում բողոքի գործողություններով, ինքներս մեզ պետք է քաջալերենք և ոչ թե հիասթափվենք, որ հիասթափվենք դրանից ինչ, դրանից բան է փոխվելու, եթե հիասթափվում եք, քննադատում եք, քարերեք նետում, նետեք ին ուղությամբ, բայց շարունակեք անելը, շարունակեք անելը, և միասին մենք կհասնենք հաջողության։ Ուրեմն համազգային գործադուլի մասին ասեցին, վաղվան ինչ շարունակում ենք ու դա բոլորին է վերաբերում, բացի խիստ անհրաժեշտության ոլորտներից, հասկանալի առողջապահական, հրշեջ և այլն, շտապ օգնություն, սա պարզ է։ Հիմա գործողությունների մասով, նախ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր ժամը 8-ին ներկայացել էին աշխատանքի, իսկ մեր աշխատանքը փողոցում էր, ապրեք, ժողովուրդ ջան, բոլորիս առաջադրանքը վաղը մեր ներկայությունը կրկնապահելն է, ալարել չկա, ավելի լավ է փողոցում կանգնենք, քան խրամատում, ճիշտ է, դեռ վաղովից շարունակում ենք մեր բողոքի գործողությունները, դա շատ կարևոր է, հիմա կնշեմ հասցեները, մանրամասը հստակ տեղերով, առաջինը Աջափնյակ մարզահամերգային համալիրի դիմաց, աջափնյակցիներ ջան, ձեր ցավը տանեմ, վաղը սպասում ենք, բոլորին սպասում ենք,
սպասում ենք։ Բոլորից սպասում ենք։ Աջապտյակ մարզահամերգային համալիրի դիմաց։ Երկրորդ Շենգավիթ Գարեգին Նժդեհի հրապարակ։ Բոլորը գիտեն դրա տեղը։ Վերջ Շենգավիթ Գարեգին Նժդեհի հրապարակ։ Ժամը 8-ից տերում լայվը միացրած իրականացնում ենք փողոցի գործողությունը, ներողություն ենք խնդրում քաղաքացիներին, կոչ ենք անում միանալ և փակում ենք, ստեղծում ենք պարալիզացում, որպեսզի կարողանանք մեր ուղերձը հղել ամբողջ ժողովրդի և առաջին հերթին իշխանությանը, որ դայրագավառ եղեք ստեղից։ Երրորդը, Էրեբունի Սասունցի Դավթի արձան։ Չորրորդը, իդեպես հասցեները Կոմիտեի էջերում կա, Տելեգրամյան ալիքում, Ֆեյսբուքում, նորից կնայեք, դժվար չէ, երեք հասցեներով գնում ենք առավոտյան 8-ից, բողոքի գործողությունը իրականացնում ենք 11-ից, հետո կասենք, թե ինչպես է շարունակվում։ Եվ այս սրա վերջում ես կասեմ ինչ ենք նախատեսում։ Կենտրոնում, Երևանի կրկեսի խաչմերուկ, սրա կրկեսը պայթեցրեցին, բայց ծաղրացուներին պայել են կառավարության շենքում, եկեք վերականգնենք այս արդարությունը։ Նրանց կրկեսում փակենք այդ փողոցը և հիշեցնենք, որ ծաղրացուի տեղը կրկեսում է, իսկ լավագույն դեպքում որտեղ ծայրագավառում, այո, հասկացանք իրար արդեն։ Այդ ծայրագավառը արդեն փակցրեցին ճակատին, ճիշտ է, ուրեմն ծայրագավառ։ Հաջորդը, կենտրոն, երիտասարդական մետրոյի մոտ, այստեղ հատկապես երիտասարդներն են պետք է ակտիվ լինեն, երիտասարդական մետրոյի մոտ, ուսանողական հատված է, այդտեղից էլի սկսում ենք գործողությունը։ Արաբկի, Սուրբ Խաչ եկեղեցու մոտ, Սուրբ Խաչ եկեղեցու մոտ, ժամը 8-ի, առավոտյան։ Արաբկիրի երկրորդ հատվածը, Կասյան փողոց, Երևան Սիթի հարխանութի դիմաց։ Իդեպ Երևան Սիթի իմասով, մենք դեր համբերում ենք, համազգային գործադուլը գալու է ձեր դուրը։ Համաձայն եք։ Մենք ակնկալում ենք, որ համազգային գործադուլը իրոք պետք է համազգային դառնա։ Մենք գործարարներին թշնամի չենք հայտարարում, բացի մի երկուսից, որ երազում էին, որ թուրքերը գան ու իրենք այդ թուրքերի առևտուր անեին, հայ ժողովրդի աշխին հարստանային, մեկը Խաչատուր Սուրքյանցյանն էր, մյուսը Գուրգեն Ասենյանը։ Եվ այդ կերեք։ Հաջորդը, դերավ դրանց հետ կանք տեղ մի թվեք։ Հաջորդը, Ձեթում, Ռուբինյանց փողոց, ես էլի Երևան Սիթի հանրախանութի դիմաց, շատ խորհրդանշական է ստացվում, շատ, ուրեմն Ձեթում, Ռուբինյանց փողոց, Երևան Սիթի հանրախանութի դիմաց, ժամը 8-ից սկսում ենք գործողությունը և պարալիզացնում այդ հատվածները։ Մյուսը, Նոր Նորք, Գայի արձանի հայակից հատված, շատ կարևոր տեղ է, մասնիցիներ, ձեր ցավը տանեմ, նրան ցույց տվեք ձեր ուժը։ Մարացիա Սեբաստիա, Անդրանիկի արձան, էլի ասում են էստեղից, որ Սիթիի մոտերանքում է, ժողովուրդ մեզ չանեք, հետո մենակ կրեից սկսեն։ Գործարարությունը պետք է միանա համազգային պրոցեսին և համաժողովրդական համազգային գործադուլին։ Բայց
Հիանդիպքում հիշեցնենք Անդրանիկի արձան Մալայզիայում։ Կրկնեմ երես մեկ անգամ։ Դուք շատ չափազանց կարևոր գործ եք անում։ Հավաստիացնում եմ ձեզ, մենք պետք է հոգնեցնենք սրանց։ Խաղի կանոնը հետևյալն է։ Ոստիկանին մենք թշնամիչ չենք հայտարարում։ Մենք գիտենք, որ ուժային կառույցներում 90-ից ավելի տոկոսը այն երիչերիների հանած նորմալ այնսեր մարդիկ են, ուղղակի պատանդիկ արքավիճակում են։ Եկեք հանենք իրենց պատանդիկ արքավիճակից, եկեք օգնենք։ Ուրեմն խաղի կանոնը հետևյալն է, կոնտակտի չեն գնում իրանց հետ, ոչ մի հայհոյանք, ոչ մի վիրավորանք, մեր քաղաքացիներն են, ովքեր մի քիչ անհարմարություն են զգում, իրենց բացատրում եք, կոնֆլիկտի չեք մտնում, շարունակում եք ակցիան, իսկ նաև իրենց ներգրավեք, ապա չեմպիոն եք։ Մյուսը, աշխատում եք վերման չենթարկվել, նույնիսկ եթե փոքր խմբերով եք, հենց տեսնում եք հեռվից, այդ իրանց վնգստոցները գցելով, մեքենաների այդ վնգստոցներով գալիս են, ու գամբրների պես ուզում են հարձակվել, տարբեր տեղեր եք ծրվում, գալիս են սկսում են իրանք իրար նայել, իրենք իրանցով հիանալ, թողեք թող իրանցով հիանան, այդտեղից ծրվեք, ժողովուրդ ջան, կարևորը բերման ենթարկվել է, չէ, չենթարկվողն էլ չեմպիոն է։ Ուրեմն, այդ գործողությունները անելուց հետո ես վաղը կոչ եմ անում միանալ, լայվով կասեմ ժամը իմ Facebook-յան էջով։ Առաջարկում եմ թեկուզ շատ փոքր խմբով այցելենք մի հատ բուհեր և հասկանանք, թե այս ղեկավարությունը ինչ է ուզում ուսանողներից։ Մենք վաղը այցելելու ենք բուհեր, կգնանք, կզնցենք, ուսանողների հետ կշփվենք և միասին կիրականացնենք մեր աշխատանքները։ Ժամի հետ կապված այս պահին չեմ հայտարարում։ Վաղը մյուս գործողությունը, որը որևէ մեկից առանձնապես մեծ ջանք չի պահանջելու։ Ժողովուրդ ջան, իդեպ սա վերաբերում է նաև մարզերին, այս բոլոր գործողությունները, որոնք կարող են նաև նշված հասցեներից դուրս լինել, կարող են կազմակերպվել ինքնաբուխ, ուղղակի այս հասցեներով մենք ակնկալում ենք առավելագույն մասնակցություն։ Վաղը, ցերեկը, ժամը 1:30, 13:30, ով որտեղ որ գտնվում է ավտոմեքենայով, իրականացնում ենք 10 րոպե անոց քշադուլ, այսինքն կանգնեցնում ենք մեքենան այնտեղ փողոցում, որտեղ որ կա, 10 րոպե չենք վարում մեքենաները, բոլորս, բոլորս 13:30 ավտոները քշադուլ են իրականացնում, նոր հայերեն բարձրվեց համատեղ շփման ընթացքում, չեք քշում մեքենաները, կանգնեցնում ենք, անջատում ենք 10 րոպե, եթե ամբողջ քաղաքը, մեծամասամբ այդ կոչը իրականացնի, ժողովուրդ ջան, ոստիկանությունը այդքան էվակուատոր չունի, այդքան ոստիկան չկա, բոլորս 1:30 պլանավորում ենք աշխատանք այնպես, որ մի 10 րոպե մեքենան անջատած պահում ենք, հավաստիացնում եմ ձեզ, հսկայական պարալիզացիա է լինելու, եթե ձեր հետ ստիպված են լինելու հաշվի նստել, միակ տարբերակը, որը ճանապարհը կանցնի, դա էլի առաջին անհրաժեշտության մեքենաներն են, շտապօգնություն, հրշեջ և այլն, այս տիպի, պայմանավորվեցին 1:30, բոլորս հետևում ենք Տելեգրամյան ալիքին, Facebook-յան էջերին և իրականացնում ենք այդ գործողությունը։ Ուրեմն հիշեցում նորից,
վաղը առավոտյան ժամը 8-ի իրականացնում ենք փողոց փակելու մեր գործողությունը, որը արդեն տվել է իր արդյունքը, որովհետև դուք եք որոշում ով որ ժամին գնա աշխատանքի եւ ինչ անի։ Առաջինը դա արեցին, պայմանավորվեցինք, երկրորդը այցելություն դու այստեղ շատ մարդ պետք չի, այդ այցելությունը կկազմակերպենք լայվը ուղիղ եթերով կասենք եւ կգնանք շփվելու մեր ուսանողության հետ։ Երրորդը ժամը 1:30 իրականացնում ենք ավտոմեքենաների շարժիչների անջատում, ով փոցում որտեղ կանգնած է 10 րոպեով անջատում է մեքենան ու ամբողջ քաղաքը կանգնեցնում ենք որպես բողոքի դրսեւորում։ Պայմանավորվեցինք, պաստորեն բոլորս գերազանցիկ եք, հետո աղա տեսնեք։ Եվ վերջում որպես օրվա ամփոփում վաղը նորից շարունակական հանավակ ենք իրականացնում եւ հավաքվում ենք 6-ին ասում ենք, պաստորեն 7-ին ենք սկսում։ Մենք եկենք, ուրեմն կարգապահությունը մեզանից սկսենք, վաղվա հանավակը ուղիղ ժամը 7-ին, ուղիղ ժամը 7-ին, երեկոյան, հարմար է, վերջ, պայմանավորվեցին, 19:00, կարգապահ, 19:00, վաղվա հավաքը 19:00-ին, հիմա, քանի որ վաղը, մենք հսկայական անելիք ունենք եւ մեր աշխատանքը ամփոփելու խնդիր ունենք, այսօր գնում ենք ուժերը հավաքելու, չմոռանալով որ մենք ունենք նաեւ մեծ ժամկետ ոչ թե վաղվա, այլ առաջիկա օրերի համար, եւ մինչեւ օկտեմբերի 5-ը պետք է շատ հստակ մոբիլիզացիա ապահովենք եւ ես խնդիր լուծենք, քանի որ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 5-ին հանդիպելու է Ալիևի հետ եւ մի նոր սարսափելի փաստաթուղթ ու որոշում է բերելու Հայաստանի գլխին եւ պետք է ամեն ինչ անել, որ դա կանխվի, պետք է մոբիլիզացվեն մինչեւ հոկտեմբերի 5-ը, որպեսզի կանխեն այդ սարսափելի վկիրները Հայաստանի դեմ։ Պատրաստ եղեք մեր մոբիլիզացիայի եւ պատրաստ եղեք պայքարի։ Ժողով, մենք գիտենք, որ ձեր համար շատ կարևոր է նաեւ վերջնական արդյունքի ճանապարհային քարտեզը։ Հավաստիացնում են ձեզ, այդ ճանապարհային քարտեզին հասնելը մեր գործողություններն եւ կոնկրետ պրոցեսների հստակեցումը։ Մենք գիտենք, որ բոլորս այդ հստակեցմանն ենք սպասում, եւ անձերի հետ կապված, եւ ժամկետի հետ կապված, եւ դա չի ուշանում, որովհետև պատասխանատվություն վերստող կա, եւ այդ պատասխանատվությունը ունի ձեր աջակցության կարիքը։ Սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, դուք շատ կարևոր գործ եք անում, մենք միասին կարող ենք հասնել հաջողության, այլ տարբերակ չկա, մենք դատար պատված ենք հաղթանակ ու արդյունք ապահովելու։ Վաղը առավոտվանից սկսում ենք այս գործողությունները, երեկոյան ամփոփում ենք ու անցնում ենք հաջորդ քայլերի, հիշելով վճռական ժամկետը, հիշելով զանգի կանչը։ Ուրեմն այսօր բոլորս գնում ենք ուժ ենք հավաքում, առավոտվանից սկսում ենք
մեր բողոքի գործողությունները։ Հիմա ամենակարևորը մեր պատրաստակամությունն է։ Կա այո բոլորիս հաղթանակ ու հաջողություն։ Բաղը գործողություն դուտից երեկոյան հավաք ժամը 7-ին, միջ առավոտ, առայժմ